հաշվի տանք այն դերը։ Հայաստանից եթե հավաքվեն ներքինի ստեղծված մնալ եւ աջակցություն հնարավորություններ ոչ ավելի հաջողություն։ Մենակ նոր առաջին ներքին մեր զբաղվածության կենտրոնները այդ ուղղությամբ քաղաքականություն եւ նաեւ միգրացիա ծառայությունը դիտեք որ այդ ուղղությամբ քաղաքական ծրագրեր ներկայումս մեր զբաղվածության կենտրոններում հաշվարկող աշխատանքներ դրող անձին ընդգրկում են զբաղվածության պետական ծրագրերում հայտնումսման, վերահասանիտացման եւ նաեւ զբաղվածության ակտիվ ծրագրերը որոնք հաստատ համար ունենք նախատեսված տասնյակ ակտիվ ծրագրեր, նախատեսում են նաեւ առաջին հերթի միգրացիոն ռիսկ ունեցող անձանց ընդգրկել այդ ծրագրերում։ Նրանք օրենքով անցյալ տարվա զբաղվածության հասարակությամբ համարվում են ռիսկի ենթակա անձինք եւ բնականաբար օգտվում են առաջնահերթի ծրագրերից։ Իրենք օրվահաց իսկ հրատապ ծրագրերին եւ աշխատավարձերի մասով ինչ է ասում։ Այսինքն այդ մարդիկ, որոնք հիմա չեն կարող հասկանալ դաշնությունը, այսինքն միգրացիոն ռիսկի տարբեր դրանց համար ինչպես է աշխատավարձը կարողանում, ասում եմ, որ այստեղ չեն կարող Հազագնացական աշխատավարձի չափը 56.5%-ից նախատեսված 55.5% դրամ եւ աշխատավարձային քաղաքականության համար գործակներ իրականացվում եւ գույցի առաջարկի ուղղարկի հարաբերական մասնավորժ պետական բազմակերպությունների համար ինչ վերաբերում է այն ազատությունը որ պետական ընտանեկի անապահով վիճակում ապա ունենք անապահովության գնահատման համակարգ եւ բավականին անձնական դիվերոմետ համակարգում աշխարվելու եւ ծրագրեր ու սոցիալական աջակցության ծրագրերում ընդգրկելու համար այս ուղղությամբ քաղաքականությունը երկու ուղղությամբ մեկ սոցիալական աջակցությունը այն անձանց ընտանեկների համար ովքեր պետական անապահովության գնահատման համակարգում աշխարված են եւ ունեն համապատասխան միավոր եւ օգտվում են այդ ծրագրերից եւ երկրորդը զբաղվածության ծրագրեր ակտիվ որոնք այս տարի շատ ավելի մեծ շրջանակ են ընդգրկելու իսկ այս կահեն տեղեկություն իրենք համարվում են որպես այո համարվում են որպես ռիսկային խմբերի մեջ որոնք օգտվում են առաջնահերթություններից իսկ տեղեկություն եք թե այս պահին քանի անձիկ են հաշվառված այդ ցուցակումը չէ դա միգրացիոն գործակալություն